Սակայն ես նաև հիշում եմ հիշատակեցի ճիշտական դատարանի առաջին վճիռները, որոնք կայացված էին Հայաստանի Հանրապետության դեմ եւ որտեղ արձանագրված էին փաստեր եւ որոնք այսօրվա երիտասարդ իրավապանների իրավապաշտպանների մոտ զարմանք են առաջացնում, որ Հայաստանում այդպես իրավիճակ եղել է ոստիկաններում, այդ ոստիկանություններում, ոստիկանատներում, բաժանորդներում, այդպիսի իրավիճակ եղել է ժամանակ. Եթե հիշում եք, ես սա նաև ասացի։ Այո, երկրում կան խնդիրներ, երբ օրենսդրական նախաձեռնություններով արտադարձան նախարարությունը հանդես է գալու հուտով, որպեսզի բացարձակ արգելք հանդիսացող այդ իրավունքը իրականում երաշխավորված եւ ապահովված լինի։ Դա մշտապես կատարյալ գործող ոլորտը եւ նաեւ միջազգային իրավունքում մշտապես նորություններ են ներկայացնում ապավելու համար այդ իրավունքը։ Հայաստանում ևս այդպես խնդիրներ կան, բայց համատարած բնույթ այլևս չի կրվում։ Այսինքն դեռ կան խնդիրներ, մենք այդպիսի դեպքեր շատ բարձր չենք կարող արձանագրել, հիմա հավականին թափանցիկ է աշխատում ոստիկանությունը եւ մամուլի ձեռքերը հասնում են ամենուրեք։ Գիտեք նաեւ շատ-շատ հաճախ լինում դեպքեր, որ անմիջապես ոստիկանությունից համացանցով արցանց է հարցակում է ամեն ինչ, այսպեսի միջոցներ այսօր կան, չեն կարող ներքել եւ դա հասարակական վերահսկողություն է ապահովում ուժային կառուցվածքի։ Որևէ մեկը կարծում եմ չի կարող բացառել, եթե կան օրենսդրական խնդիրներ դրանք ապահովելու վերաբերյալ։ Իհարկե քրականացված է խոշտանգումը, բայց ձևակերպումների հետ կապված մենք կատարագործման տեղ տեսնում ենք համապատասխանեցնելու համար այն ՄԱԿ-ի կոնվենցիային եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի իրավական դիրքորոշումներին։ Ծատերյան դեպքում կապված ինչ կա։ Ես անծանոթ եմ դրան, ինձ ոչինչ չի ասում այդ ազգանունը, անունը, ես երկու օր աշխատում եմ ազգային ժողովում եւ պատասխանում եմ ինչ եմ անում այդ հարցերի շուրջ։ Եթե գնամ, չոր բանով զբաղվեմ, որպես կարողանամ ասել այդ պատասխանները հարցի։ Տեյակ չեմ դերած։ Ձեր աչքի առաջ, այստեղ մենք միացնենք ինձ հաստատ ժամանակ, ես իհարկե դուք ավելի լավ պայմաններում եք գտնվում, դրսում եք փոքր հագեստանում եք, իսկ ես ամբողջ ընթացքում ներսում։ Տեղ եկանալուց հետո պարոն Զենալյան, ինչ գործունեություն։ Ինչին տեղակ։ Այդ դեպքում տեղ եկանալուց մարմազնային հանգամանքների տեղ եկանալուց հետո ինչ գործունեություն եք ձեռնարկել։ Երբ որ տեղեկանամ, ինչ է կատարվել, ստայտեմ որոշում կայացնել։ Եթե չգիտեմ ինչին եմ տեղեկանալու, չեմ կարող ասել ինչ կանամ դրա հետ կապված։ Իմ լիազորությունների շրջանակներումը, թե իմ լիազորությունների շրջանակներում չի։ Ես արդեն ասացի, որպես արտադրության նախարար, այդպիսի նախաձեռնություններով հիմա հանդես եմ։ Մենք դա համակարգային չէ, կարծում եք, այո, համակարգում նման առնդատական խնդիր չունենք, որ փորձեն ցույցում գործել դանդյակների միջոցով եւ այլն։ Ես արդեն պատասխանեցի այդ հարցին, եթե այլ հարցեր չկան։ Ինչի ելնել է վերացել է պարոն Զենալյան։ Իհարկե, էվոլյուցիա տեղի ունեցել է այս օրերին։ Շատ մեծ աշխատանք կատարել են լրատվամիջոցները, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, ադվոկացիան, միջազգային լծակները, որոնք բանեցվել են, չի կարող չնկատել, որ այսպիսի փոփոխություններ տեղի ունեցել են։ Ոչ միայն, եթե ես ասացի, 2003 թվականի դեպքերը արձանագրող Եվրոպական դատարանի վճիռները, եթե կարդում եք, կամ անգանգատները, որոնք ուղարկվել են, սակայն վճիռ չեն դարձել, դուք կտեսնեք, թե ինչպիսի էական տարբերություն կա իրավիճակում։ Այն կարող է համատել, ասենք, նախկին խորհրդային միության
երկրների դեմ կայացված վճռներում արձանագրված փաստերի հետ։ Տեսնակ թե ինչպեսի իրական տարբերություններ կան եւ այստեղ շատ մեծ է դրագության, դրապամիջոցների, դրագունների եւ իրավապաշտպանների դերակատարությունը։ Չափազանց մեծ է, սա կարելի համարել եւ իրավապաշտպանների եւ դրագունների ձեռքերում է այս բնութագրման ուստիկանությունը որպես վարկանիցը փոխել։ Ես ինչպես որ խոստացել եմ, ելույթից հետո կանդառնամ այդ հարցը։ Բարձր եմ ելույթ։ Շնորհակալություն։